Ողջույն Հայաստան, ողջույն իմ շատ սիրելի հայրենակիցներ։ Հետաքրքիր ու անակնկալ հանդիպում է Շանթի եթերում Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Այս ժամին դուք ակնկալում եք հանդիպում ժողովրդական երգի ուղին, հաղորդաշարի հերթական հանդիպմանը, իսկ այս անգամ հանդիպումն իրականանում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում և այն ներկայացնում ենք ձեր դատին։ Ողջունում եմ սիրով և մաղթում գեղեցիկ զգացողության րոպեներ ու վարկյաններ, քանզի իմ այսօրվա հյուրը և իր երգով, և իր մտածելակերպով, և իր հետաքրքիր ու գունեղ պատմություններով կփորձի նոր գույն հաղորդել, նոր շունչ հաղորդել ձեր օրվան ու դրամատուրգիանը։ Մեկ խոսքով, Շանթի եթերում ժողովրդական երգի ուղին հաղորդաշարի հերթական հանդիպումն է այս անգամ Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Այսօրվա իմ հյուրը կյանքի բերումով հայտնվել է օվկիանոսից այս կողմ։ Ինչպիսին է նրա կյանքը, ինչ պայմաններում է նա այսօր ապրում ու ստեղծագործում, և առհասարակ ինչպես նա հայտնվեց օվկիանոսից այս կողմ, այս և այլ հարցերի մասին կզրուցենք իմ զրուցակից, ժողովրդական երգիչ նախագծի երկրորդ եթերաշրջանի մասնակից Մարիամ Վարդանյանը։ Ողջույն, Մարիամ։ Բարև ձեզ։ Ինչպես ես։ Շնորհակալ եմ, շատ լավ։ Շատ հաճելի է քեզ տեսնել մեր տաղավարում, և համոզված եմ, որ մեր հեռուստատեսողները ևս մեծ ցանկությամբ և մեծ ջերմեռանդորեն կհետևեն մեր զրույցին քեզ հետ միասին և քո կատարումներին իհարկե։ Առաջին հերթին կարծում եմ երկրպագուներին և մեր հեռուստատեսողներին կհետաքրքրի, ինչպես պատահեց, որ դու հայտնվեցիր օվկիանոսից այս կողմ։ Ես արդեն բազմիցս ասել եմ, որ ամուսնացել եմ այստեղ, Հայաստանում ամուսնացել եմ և եկել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներ իմ ամուսնու հետ միասին։ Իսկ ունես փոքրիկ։ Այժմ ունեմ երկու բալիկներ, աղջիկ և տղա։ Շնորհավորանքներ, և համոզված եմ, որ հիմա մեր բոլոր հեռուստատեսողները իրենց սրտի խորքում շնորհավորանքների, մաղթանքների մի ամբողջ տեղատարա փվում են քեզ և քո երկու բալիկներին։ Շնորհակալ եմ շատ։ Եվ առհասարակ, ինչով ես զբաղվել նախագծից հետո, Մարիամ, հուսով եմ հավատարիմ ես մնացել և ազգային ավանդույթներին և քո իսկ երգարվեստին։ Ճիշտ ասած, դադար եղավ արդեն երրորդ տարին է, ինչ դադարեցի երգել, քանի որ բալիկներս դեռ շատ փոքրիկ են, չնայած դադարեցի երգել բեմում, դադարեցի երգել համերգներին, բայց տանը անընդմեջ երգում եմ, իմ բալիկները մեծանում են ժողովրդական երգի տակ։ Վերադառնանք քո հոգու խոսքի սկզբնաղբյուրին, ինչպես պատահեց, ինչպես որոշեցիր դիմել ու մասնակցել ժողովրդական երգիչ նախագծին։ Անկեղծ ասած, սկզբում մտածում էի, որ մրցույթների մասնակցելը մի փոքր ինձ համար չէ, քանի որ ես շատ զգացմունքային եմ, ամեն մի ժուրիի մասնագետի մի թեթև ակնարկը ինձ ամեն անգամ վիրավորում էր։ Չնայած ես մասնակցեցի ժողովրդական երգիչ առաջինի, սկզբում երգեցի և այլևս չգնացի, իսկ երկրորդի ժամանակ ինձ թվում է ավելի ուժեղ գտնվեցի, քանի որ մասնակցեցի մինչև վերջ։ Այսինքն հաղթահարեցիր բարդույթը բեմարտակի անդեմ։ Այո, հաղթահարեցի ոչ միայն բարդույթը, այլ փորձեցի հնարավորինս վայելեմ երգը չմտածելով, թե ինչ սխալներ թույլ կտամ։ Այժմ պահն է մի գեղեցիկ կատարում ձեզ ներկայացնելու։ Լսենք այդ հրաշալի կատարումը, երաժշտություն Խաչատուր Ավետիսյանի, խոսք Լյուդվիգ Դուրյանի։ Եղեք, Մարիամ Վարդանյան։ Ooh.
երկրորդ եթերաշրջանի մասնակցելու ընթացքում, եթե չեմ սխալվում, դու աղջիկներից տարիքով ամենաավակն էիր։ Այո։ Առհասարակ։ Իսկ այդ ավակ լինելը ինչ-որ բան լրացրեց, թե ինչ-որ բան վերցրեց, ինչ-որ բանով օգնեց, թե խանգարեց քեզ։ Չնայած որ ավակն էի, բայց մենք չզգացինք դա, որտեղ փոքրերի հետ ես փոքր եմ, մեծերի հետ մեծ, ես ունեի մեծ բազա երկերի։ Եվ շատ դեպքերում կարողանում էին նրանց թե բարերով օգնել, թե երաժշտությամբ պարապում էինք միասին, շատ մտերիմ էինք և շատ մտերիմ շարունակում ենք լինել առայժմ։ Շատ լավ, շնորհակալություն, սիրելի հեռուստատողներ, յուրաքանչյուր երգ իր բարդությունն ունի, իր բարդության աստիճանն ունի, մեկը ասելիքը տեղ հասցնելու առումով, մյուսը կատարողական տեխնիկայի և այսպես շարունակ։ Հերթական անգամ դարձյալ Մարիամ Վարդանյանին բաժին ընկավ, բաժին հասավ Աշուկ Շահենի ամենաբարդ կատարումներից, ամենաբարդ երգերից մեկը, «Սասնա Ծռեր»։ Մարիամ Վարդանյան, «Սասնա Ծռեր»։ Վայելեք։ Oh.
մի փոքր խոսենք քո մասին, որտեղից ես արմատներով։ Արմատներով Շիրակի մարզի Լանջիկ գյուղից եմ։ Ծնողներս այնտեղից են, չնայած որ ես ծնվել եմ Երևանում, այսինքն մենք բոլորս ընտանիքում 3 երեխա ենք, ծնվել ենք Երևանում եւ ապրել եւ մեծացել այնտեղ, բայց արմատներով ավելի խոր արմատներս Ալաշկերտից եւ Մուշից։ Շատ լավ, առասարակ ես եւ դու եւ մեր հայրենակիցների շատ-շատերը բնակվում եք այժմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ինչ է պետ, ինչպիսի կանոնակարգ է պետ կյանքի, ինչպիսի դասակարգումներ են պետ, որպեսզի կարողանանք երբևէ չմոռանալ մեր արմատները եւ կարողանանք լիարժեք հայ մնալ եւ նույնը փոխանցել նաեւ մեր սերունդներին։ Առհասարակ չեմ մտածել դրա մասին, քանի որ դա ապրելակերպ է, ես չեմ մոռանում իմ հայ լինելու իմ ակունքները, ես նույնը փոխանցում եմ իմ բալիկներին ոչ մտածելով, ինքնաբերաբար։ Այսինքն, ինչպես ծնողներս առանց մտածելու ինձ հայրենասեր են դաստիարակել, ես նույն կերպ վարվում եմ իմ բալիկների հետ։ Այսինքն նույն հայրենասիրությունը, նույն սերը հայրենիքի, լեզվի, մշակույթի։ Դեպի հայրենիք, այո, դեպի լեզուն, թե մշակույթը, թե կուս ենց ժողովրդական գործիքները, ամեն ինչը ուզում եմ, որ նրանք գիտակցելով, հասկանալով կսիրեն ինձ թվումա։ Կարևորը որ նրանք իմանան, այո, կարևորը որ իմանան, հնարավոր չի ժողովրդական երկը, ժողովրդական գործիքը հայ լեզուն չսիրել։ Սիրելի հերոսայի տողնը, շարունակվում էր նախագիծը, դեռ սկիզբն էր եւ հայտնի չէր, թե որքան կմնա նախագծով Մարիամ Վարդանյանը, բայց պարզ էր մի բան, որ Մարիամը առաջ կգնա։ Սա ժյուրիի գովք դերուված Մարիամին տեսնում էին, զգում էին նրա կատարման, նրա ձայնի, նրա զգացողությունների մեջ։ Իսկ մենք լսենք եւս մեկ կատարում Հավասու գովքը ուղված Յարին։ Աշու Հավասի գովք Յարիս։ Շարունակում եմ ժողովրդական երգի ուղին շանթի եթերում սիրելի հերոսայի տողներ եւ շարունակում եմ զրուցել երկրորդ եթերաշրջանի մասնակից Մարիամ Վարդանյանի հետ։ Մարիամ, առասարակ ինչ խոսքերով կարելի է գովերգել Յարին, սիրած էակին։ Հայ աշուխները այնպիսի գովք են արել իրենց Յարին, որ
ավելորդ ինչ-որ բան իմ կողմից չեմ ուզում ասել։ Սայատնովայի գովքը, Շայրամ, Ջիվանի բոլորն են գովերքեր, և ես ավելորդ եմ համարում իմ խոսքը ասել։ Մոտեցումն այդպիսին է։ Այս ժամանակ երգչուհի Աննա Մայիլյանը, ով պատվավոր հյուր էր, հիացած էր մասնակիցների բեմական կուլտուրայով, ըստ նրա բեմը տաճար է սիրել երուսայտողներ, և դիտողը պիտի հոգևոր հաճույք ստանա այդ տաճարից։ Այս անգամ Մարիամը բեմում կամ տաճարում կատարեց Աշուխ Շերամի «Ամպերնելան» երգը։ Մարիամ, առասարակ ինչպիսին է գնահատականը քո անձի, քո կատարողական արվեստի, քո երաժշտական ուղու վերաբերյալ, և հատկապես ձայնի, փորձել ես զուգահեռականներ անցկացնել, որից եմ երգչուհուն նման է, կամ փորձել ես նմանակել, նմանեցնել, ինչ համեմատական կարգով ինչ ես տեսնում? Բնական է, չեմ փորձում նմանեցնել ոչ մեկին, քանի որ երգը պետք չի նման լինի մեկը մյուսին, բայց զգացողություններ կան, որ նման լինում են, երբ որ մարդիկ նույն կերպ են զգում երգը։ Ինձ մոտ մի տեսակ զգացողություն կա, ես երբ որ նոր երգ եմ սովորում, ես մտածում եմ Վարպետ Մխիթարը ինչպես կերգեր դա։ Շերամ և Սայատնովա շատ եմ սիրում, մի առիթով ասած համերգի ժամանակ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Օֆելիա Համբարձումյանը, հետո ծիծաղելով ավելացրեց. ժողովրդական երգիչ նախագծի մասնակիցներին էլ ավելի շատ եմ սիրում։ Լսենք Մարիամի Շերամյան կատարումներից մեկը, «Անգութ Դատաստան», Գուսան Շերամ։ Thank you.
Մեսա Օֆելիա Համբարձումյանի խոսքը կարծիքը քո մասին։ Մի առիթով նա ասաց, շատ երաժշտական է այս աղջիկը։ Առասարակ ինչ ես զգում, երբ այդպիսի գովերգո խոսքերով կամ առասարակ մեծ արման խոսքերով են դիմում ուղում քեզ։ Զգացողություններս չեմ կարող բացատրել, քանի որ դրանք մի ապրումներ են, որը որ չի սпасում անկեղծ։ Քանի որ մենք տարիքով շատ փոքր ենք, մենք կունենայինք շատ թերություններ, բայց իմ կարծիքով մեր երկի մեծ թագուհին շատ սիրով մասնակցեց մեր համերգին, բեմ բարձրացավ համերգից հետո, շատ գովերգի մեծ խոսքեր ասեց մեզ, ոգևորեց, ինձ համար դա անբացատրելի մի բան էր։ Մարիամին երկար ծափարեցին սիրելի հերոսայի տողնե, շատ երկար այս ելույթի համար։ Այն համարեցին նրա լավագույն կատարումներից մեկը։ Ժյուրին ստացավ ձայնի այն գույնը, այն տեսակը, այն հնչեղությունը, որն ակնկալում էր։ Յետարի երկ բալլադ, Վլադիլեն Բալյան, խոսք Վահան Հարությունյանի։ Oh, for honey, honey.
զգացողությունների տեղատարապ, զգացմունքների մի ամբողջ պարս, որը նույնիսկ արդյունքաբեր է դառնում։ Այդպիսի զգացողություններ ունեցա ես եւս շնորհակալություն։ Ինչպես կարողացար տեղ հասցնել այս բարդ երգ, այս բարդ ստեղծագործությունը։ Անկեղծ ասած, ես շատ կուզնայի խոսել հենց այս համերգի մասին, քանի որ մինչ համերգից մի օր առաջ ինձ լրիվ ուրիշ երգեր տրված։ Տրված էր Վլադիլեն Բալյանի «Հեյ Մարմանդ» հովը, ես պատրաստ էի արդեն դրան, ու ճիշտն ասած վարպետը ինձ զանգեց ու ասեց, երգը փոխում ենք, դու պետք է քեզ մեկ այլ երգ։ Ես ճիշտն ասած շատ խառնվեցի իրար, քանի որ համերգին շատ քիչ էր մնացել, մեկ օր երևի, մեկ օր։ Հաջորդ օրը ես երգը ամբողջ օրը լսեցի, բարերը, Օֆելիա Համբարձումյանի կատարմամբ, բարերը, հետո փորձեցինք մեծ անսամբլի հետ, մեր ժողովրդական գործիքների անսամբլի հետ, Նորայր Դավթյանի։ Շնորհակալ եմ նաև իրեն, քանի որ նա շատ մեծ ոգևորությամբ ընդունեց իմ երգը։ Դրանից համերգից հետո էլ շատ դեպքերում նա ինձ հրավիրեց հենց այս երգը կատարելու։ Այս երգը ինձ համար մի նոր աշխարհ էր, քանի որ իմ երգած ոչ մի երգի նման չէր։ Հետո շատ չլսված երգեր, քանի որ նախ իմ ականջին նստած չէր, նոր էր ինձ համար շատ։ Բարդ էր, բայց ես շատ սիրեցի, քանի որ ես սիրում եմ, երբ որ պետք է խոչընդոտները հաղթահարել, ես սիրում եմ։ Այս բարդ հրաշալի ու չքնախ կատարումը, որն իր խորագրով արդեն իսկ ամեն ինչ ասում է, «Աշխարհումս աղջիկ քաշի», ստացվեց այն Մարիամ Վարդանյանի մոտ յուրօրինակ կերպով մատուցել։ Այս պահին մենք հնարավորություն ունենք եւս մեկ անգամ վայելելու այս կատարումը։ Սայատովա «Աշխարհումս աղջիկ քաշի»։ Shabbat.
Մարիամ, առասարակ Սայաթնովան անասելի մեծ է, իր արվեստով, իր տաղանդով, իր թողած հետքով։ Այդ դու ինչպես կմեկտաբանես, ինչպես կներկայացնես Սայաթնովային։ Ճիշտ ասած, ըստ իս Սայաթնովայի երգի գույնը եւ զգացողությունները շատ են տարբերվում մեր բոլոր աշուղներից։ Իմ կարծիքով մեր հայ դասական աշխուհի զգացողության թե բարդության կատարողական արվեստի զգացողության կան բարդություններ եւ մյուս աշխուհների մոտ, բայց օրինակ Շերամի երկերի բարդեն իրենց խաղերի շատ լինելով, այո, շատ երկեր կան, որ բարդեն Շերամն էլ, Ջիվանին էլ, բայց Սայաթնովայի երկերի մեծ մասը ունի իր գույնը, իր յուրօրինակ եւ տարբերվող եւ շատ առանձնահատուկ ու գեղեցիկ իր ամեն զգացողությամբ տարբերվում է մեր բոլոր աշխուհներից։ Սայաթնովան դրա համար իմ կարծիքով առանձնանում է բոլոր աշխուհներից։ Մարիամ, եղել է առասարակ դեպք, երբ փորձես որևէ ժանրով, որևէ աշխուհի կամ գուսանի երգ կատարել եւ զգաս, որ դա քեզ հոգեհարազատ չէ։ Ոչ թե չկարողանալու խնդիրն է, այլ հոգեհարազատության։ Կա այդպիսի բան, կան երգեր, որոնք որ ես գիտեմ, երգում եմ, գիտեմ ճշգրիտ, բայց չեմ սիրում երգել բեմից, չեմ սիրում դրանով ներկայանալ, քանի որ չեմ կարողանում այնպես զգալ, ինչպես որ պետք է։ Շատ լավ, շարունակենք, սիրելի հեռուստացույցողներ, իմ զրուցակիցը Մարիամ Վարդանյանն է։ Այս երևույթին մեկ կատարումը Սայաթնովայի ստեղծագործություններից մեկ կատարումը դա դեռ բավարար չէր։ Եվ ահա բաժին ընկավ երկրորդ կատարումը, որը պետք է ներկայացնել հերթական երեկոյին Մարիամ Վարդանյանը։ Շատ մարդ գոսե Սայաթնովա։ Շառնակում եք զրույցը, սիրելի հայրենակիցներ, սիրելի հեռուստադիտողներ, եւ հարցս Մարիամ այսպեսին է. ասացին, որ դու երգում ես ինչպես ձուկը ջրում։ Այո, այդպես է։
Թե կան երկին լարվածություն, կատակնապ։ Չէ, չեմ կարծում, որ դա այդպես է, քանի որ ես ինչքանով որ ես իմ ընկերների հետ եմ համերգներին ներկա եղել, իմ ընկերներն էլ կկարողանան այդ փաստը ասել, որ ես շատ-շատ եմ հուզվում, ես այնպես չի, որ ձուկը ջրում։ Ուղղակի շատ դեպքերում եղել է, երբ արցունքները սրբելով բեմ դուրս եկել, բայց երկել եմ այնպես, որ ձայնիս մեջ չի զգացվել, որ ես լացել եմ։ Դա հենց բնության կողմից կստերված շնորհն ու տաղանդն է։ Ում աջակցությունն ես ավելի շատ ստացել նախագծի ընթացքում։ Վարպետ Մխիթարի։ Ինչով, հորդորով, թե խրատներով, թե բարկանալով, թե խրատներով, նա շատ դեպքերում խրատներով մեզ կարողան մեր այդ լարվածությունից դուրս բերել, քանի որ ամեն անգամ թեկուս կատակներով, թեկուս ամեն ինչով մեզ կարողան մեր հասկացնել, որ դուք ուղղակի պետք է հանգիստ լինեք բեմում, անեք այն, ինչը որ սիրում եք։ Չեմ կարող շնորհակալ չլինել Շանթ հեռուստատեսությանը, քանի որ նա հնարավորություն ընձեռեց մեզ երիտասարդներից ներկայացնել ժողովրդական երգը, որը որ շատ-շատերի համար անբացատրելի մի բան էր։ Մարդիկ գիտեին, ժողովրդական երգ պետք է երգեն միայն մեծերը տարիքով, բայց մենք փոքր էինք տարիքով ու շատ սիրում էինք ու երգեցինք ու ունեցանք այդ հնարավորությունը ներկայանալու ժողովրդին։ Շնորհակալություն նաև Շանթ հեռուստատեսությանը։ Իհարկե, ես եւս հայտնում եմ իմ շնորհակալությունը Շանթ հեռուստատեսությանը, երբեմնի մոռացված, երբեմնի նոտատետրերի վրա մնացած գուսանական ու ժողովրդական երգարվեստի ոսկյան նմուշները վերհանելու այս հրաշալի նախագծի շնորհիվ վերհանելու համար։ Նախագծի շնորհիվ ոչ միայն ժողովրդական եւ գուսանական, այլ նաեւ մոռացված կոմիտասյան երգերը սկսեցին թե վառնել, սկսեցին շունչ առնել եւ ներկայացվել։ Նախագծի ընթացքում առաջին անգամ Մարիամ Վարդանյանը երգեց նաեւ Կոմիտաս, Կանչե գրունկ։ Good.
Կոմիտասը քեզ համար։ Ժողովրդական երգիչ նախագծից զատ Կոմիտասը երբևէ չէի կատարել, չնայած որ Կանչե կռունկ երգը ինձ շատ հոգեհարազատ էր։ Կոմիտասը ինձ համար հայ ժողովրդական երգի գագաթնակետն է։ Կրկին ուզում եմ մեջ բերել հայ ժողովրդական երգարվեստի մեծագույն վարպետ, ուսուցիչ եւ երևի թե հանճար, որը ապրելու է 100 ամյակներ, որի ձայնը, որի կատարման արվեստի մասին լեգենդները պտտվելու են եւ ապրեն սերնդեսերունդ, ով էլ է համբարձումների մասին է խոսքերը։ Երախտապարտ եմ ժողովրդական երգիչ նախագծին, ասում է Օֆելիա Համբարձումյանը, որի շնորհիվ այսքան ձայներ բացահայտվեցին եւ դեռ պիտի ձայնը բացահայտվեն։ Շնորհակալ եմ ծնողներին, որ այսպիսի սերունդ են մեծացրել։ Մարիամն այդ սերնդի ներկայացուցիչներից է։ Շնորհակալություն Օֆելիա Համբարձումյանին եւ երկարվեստը պահպանելու եւ սերնդե սերունդ որոշակի առումով փոխանցելու եւ բոլոր նրանց, ովքեր միացան այս ընթացքին եւ պահպանում են մեր ժողովրդական երկարվեստը։ Լսենք եւս մեկ կատարում Մարիամ Վարդանյանի կատարմամբ՝ Աշուխ Ջիվանի «Քո Փափագով»։ Հերթական երգի ուղի հաղորդաշարի հերթական հանդիպման հյուրն է Մարիամ Վարդանյանը։ Մարիամ, կյանքի քո ամենամեծ փափագը։ Կյանքում իմ ամենամեծ փափագը իմ երկրի խաղաղությունն է, իմ հայ ժողովրդի բարեկեցությունը, որպեսզի խաղաղ լինենք նաև մենք։
այսքան հեռավորության վրա, ես շատ տխրում եմ, երբ որ Հայաստանից վատ բաներ եմ լսում։ Ամիսներ տևեց պայքարը եւ շարունակվում էր այն, բայց Մարիամին ընդամենը մեկ ակնթարթ թվաց։ Դեռ շատ կկարոտեր Մարիամը։ Կարոտ կերտամ, աշուխ հավասի։ Գաղտնիք չէ, որ հայրենիքից դուրս բնակվող յուրաքանչյուր մարդու մոտ գրեթե երկրորդ բառը կարոտն է։ Մարիամ, ինչ կամ ում ես կարոտում ավելի շատ։ Կարոտում եմ ամեն ինչին, ինչ կապել է ինձ Հայաստանի հետ։ Այսինքն կարոտում եմ իմ քաղաքը, իմ երկիրը, իմ ծնողներին, իմ հարազատներին, իմ ընկերներին եւ վերջապես իմ երկն եմ կարոտում։ Կարոտում եմ այն պահերը, երբ որ բեմում ես վայելում եմ երգերը, շատ եմ կարոտում իմ երգերը։ Եվ ոչ միայն ժողովրդական երգի ամեն ինչն եմ կարոտում։ Թեկուզ հենց գործիքները ժողովրդական ամեն անգամ միացնում ու լսում, թե ոնց են նվագում։ Ու այդ ինձ համար մի ուրիշ աշխարհ է։ Մարիամ, կապ կա ժողովրդական երգի նախագծի աղջիկների հետ, Մարջան, Եվա, Տաթևի, Քայքուհի, Անժելա, ինչպիսին է կապը։ Կապ կա, ողջունում եմ նրանց բոլորին։ Վերջերս մայրացավ մեր Հայկուհին Բաբախանյան, Անժելան Միրաքյան, մենք կապի մեջ ենք։ Եվային եմ ողջունում, իմ ընկերներին բոլորին եմ ողջունում, շատ սիրում եմ, մենք անընդհատ իրար հետ կապի մեջ ենք, բոլորի հետ։ Կարծում եմ մենք չենք էլ կարող մոռանալ իրար, որտեղ մենք մի 3 ամսվա մեջ մենք մի կյանք անցանք իրար հետ։ Հայաստան աշխարհը այնքան ջերմ է ու տաք, որ կարծում եմ, երբ լինենք նաև Հայաստանի գրկում, կլինի դարձյալ կարոտը, քո գրկում քեզ գրկած, բայց նորից կկարոտեմ իմ Հայաստան աշխարհը։ Մարիամը հիմնականում հանդես եկավ բարդ և լիրիկական երգերով, այս պահին առաջարկեմ մեկ կատակ երգ, ավելի ճիշտ կատակ զուգերգ, Մարիամ Վարդանյան և Նարեկ Պողոսյան, Աշուխ Բագրատ, Դերունց Ձորումը։
եսան դերուն սյորում եմ, միլավաղ չիկեն աշկան հուր շորում եմ, մի որքեցի տեսան դերուն սյորում եմ, միլավաղ չիկեն աշկար մուր շորում եմ, ասի աղջի հուվը սնչի շոր կիկյաս, դու իմ սազես ոսկել արեն դոր կիկյաս, ասի աղջի հուվը սնչի շոր կիկյաս, դու իմ սազես վերել արեն դոր կիկյաս. Et khoskere verin zasit im Paris Yes gidatse gyulata vav jigaris Derus bagen tsara milav shokada Khatits yada senden dena sen tsara Derus bagen tsara milav shokada Khatits yada senden lalesha tsara Մարիամ, յուրաքանչյուր տարվա եթերաշրջանի հաղթողների կամ երկրորդ, երրորդ տեղերը զբաղեցնողների մեկ խոսքով ամբողջական մի խմբով յուրաքանչյուր տարի այստեղ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ամերիկային երեկոյան ունենում ժողովրդական երգիչ նախագծի սիրված երիտասարդները։ Այս տարի դու միացար այդ ընթացքին, միացար այդ հրաշալի խմբին և ներկայացրեցիր քո արվեստը։ Խոսենք այս տարվա այդ անակնկալ առաջարկի մասին, քո զգացողությունների մասին և առհասարակ ինչ էր քեզ համար այս տարվա ժողովրդական երգի համերգը Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ճիշտ ասած, ես շատ ուրախ եմ, որ ինձ հարց տվեցիք նման, որ քանի որ 3 տարի անդմեջ դաթարից հետո ես փորձեցի երգել։ Դա ինձ համար մի այլ աշխարհ էր, իմ ընկերների հետ նամանավանդ։ Շատ ուրախ եմ, շատ հիանալի համերգ ունեցանք, կարելի ասել հայ ժողովրդական երգի հետ կարոտը ապրեցինք, ընդեղ կարոտեցինք և Հայաստանը և թե այդ ֆիլմը, որ ես տեսա իմ ընկերներին, ովքեր չէին միացել մեզ համերգին, ափսոսում եմ շատ, շատ ուրախ եմ, որ մասնակցեցի, քանի որ այսուհետ փորձելու եմ նորից շարունակել երգել, հնարավորինս ինչքան կկարողանամ, քանի որ բալիկներս փոքրիկ են, հուսամ, որ խնդիր չի լինի այլևս դաթար տալու երգին։ Սա իմ առաջին քայլն էր դաթարից հետո և շատ ուրախ եմ դրա համար։
Մենք էլ ուսանք, որ գոնե յուրաքանչյուր տարվա համերգային ծրագրին կլինես մասնակից և գոնե տարին մեկ անգամ, մինչ արդեն իսկ երեխաները մեծանան և կսկսես ստեղծագործել։ Ավելի հաջող մեզ ներկայացնելու կատարումներ, տեսահոլովակներ, համերգային երեկոներ։ Երջանկահիշատակ Ազատ Գասպարյանը միշտ համոզված էր, որ երգչի տաղանդը և յուրօրինակությունը ստուգելու լավագույն տարբերակը նրա ակապելլա կատարումը լսելն էր։ Եվ ահա Մարիամը ներկայացրեց հոգևոր երգ, հատված Մակար Եկմալյանի պատարակից՝ «Ամեն հայր սուրբ»։ Շառնակում զրույցը Մարիամի հետ, Մարիամ, հոգևոր երգ կատարելիս ինչպիսին է զգացողությունները տարասարակ, այդ պահին երգ կատարում ես, իրական տեղում ես, թե վերացած մեկ այլ վայր, որտեղ ես քեզ զգում, որտեղ ես քեզ գտնում այդ կատարման ընթացքում? Նախ ասեմ, որ շատ վաղուց եմ երգում եկեղեցում և ինձ համար եկեղեցական երգը դա մի աղոթք է, աղոթք առաստված, ինձ համար դա ուղղակի երգ չէ, ես չեմ զգում, թե ինչպես եմ դա երգում, ես ուղղակի կարող եմ լուր աղոթել։ Հոգևոր երգը ինձ համար այդպիսինն է, ես վաղուց եմ երգել, չնայած որ այդ երգը, որը ընտրվել էր ինձ համար, ինձ անծանոթ է, քանի որ «Ամեն հայր սուրբ» այս երգը երգվում է միայն տոնական օրերին, տաղավոր տոներին է երգվում, ոչ ամենօրյա, ամեն կիրակնօրյա պատարակներին, ինձ համար շատ անսպասելի և շատ սիրված մի երգ։ Շատ սիրում եմ հոգևոր բոլոր երգերը, նամանավանդ հենց տոնական երգերը, որոնք որ շատ ավելի ասելիք ունեն։ Շատ լավ, Մարիամ, քո ապագա պլանների մասին խոսենք մի քանի խոսքով ներկայացնենք և կլինի արդյոք նոր տեսահոլովակ, նոր երգ առաջիկայում։ Ճիշտ ասած, տեսահոլովակի մասին դեռ չեմ մտածում, քանի որ ունեմ այլ պլաններ։ Այժմ սովորում եմ Լոս Անջելեսի Սիթի քոլեջում, հուսամ ավելի շատ անգլերենս բարելավելու դեպքում կունենամ իմ գործը, քանի որ ես հույս ունեմ, որ մի օր ունենալու եմ ժողովրդական երգի դասարան այստեղ, քանի որ ես ուզում եմ, որ այստեղ փոքրերը մեծանան ժողովրդական երգը լսելով։ Դա երևի թե մեծագույն պարգևը կլինի մեր հայազգի ներկայացիչների Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակվող հասարակությանը, որովհետև ժողովրդական երգի շարունակողները որքան շատ և քո նման տաղանդը շատ երիտասարդները որքան ներդրում ունենան, այդքան սերունդները պատկերացում կկազմեն և կկարողանան սովորել ու մեկտաբանել հայ ժողովրդական երգարվեստի և պատմությունը և կատարողական արվեստը, և դրանք շուրթից շուրթ ավելի կպահպանվեն ու տարածական կլինեն։ Թող Աստված ուղեկցի քեզ քո կանաչ ճանապարհին, իհարկե ուշ տա, որպեսզի կարողանաս քո ընտանիքը ամուր պահել քո բալիկների հետ միասին, միևնույն ժամանակ կրկնակի ուշ, որպեսզի կարողանաս երաժշտական ժողովրդական երգարվեստի նմուշները, այդ քաղցրահնչյուն նմուշները փոխանցես նաև ուրիշի երեխաների համարելով քոնը։ Սիրով, ես շատ փափագուն եմ այդպիսի։ Եվ իհարկե մեր հանդիպան ավարտին ես քեզ կխնդրեմ խոսք ուղես մեր հեռուստայի տողներին, մեր հայրենակիցներին և քո երկրպագուններին, բոլոր նրանց, ովքեր գնահատում են քո երկարտեստը և առհասարակ բոլորին։
Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Էարթեն Շանտ հեռուստատեսության տնօրենին, մեր շատ սիրելի պարոն Օղլախչյանին, որ ինձ հնարավորություն տվեց Լոս Անջելեսից ներկայանալու և իմ ընկերների հետ նույն հաղորդաշարին մասնակցելու համար։ Սա ինձ համար մեծ բան էր, քանի որ ընտանիքս այստեղ չի, ես մենակ եմ և նրանք ինձ դիտելու են հեռուստատեսությամբ, ես շատ ուրախ եմ իմ հարազատներին, բոլորին ողջունում եմ, ողջունում եմ նաև ժողովրդական երգի սիրահարներին, քանի որ ժողովրդական երգը մերն է, մեր ակունքները, հնարավորինս փորձեք ձեր բալիկներին, ձեր ընտանիքում նոր սերնդին դաստիարակել ժողովրդական և ազգային երգով։ Շնորհակալություն, Մարիա։ Շնորհակալություն գեղեցիկ զրույցի համար, շնորհակալություն անկեղծության համար և շնորհակալություն հայ մնալու ու հայոց երկարվեստը պահպանելու համար եւս մեկ անգամ։ Շնորհակալություն։ Կարծում առաջիկայում Մարիթ կհանդիսանա եւս մեկ անգամ հանդիպելու Հայաստանը բնակ հայասարակության հետ։ Շատ ուրախ կլինեմ։ Ես շնորհակալություն Մարիամի հետ հանդիպումը, սիրելի հեռուստատեսի տողներ, եզրափակենք դարձյալ Կոմիտասյան հնչյուններով։ Շախկր, շողկր։ Մարիամ Վարդանյան։ Շատ սիրելի հայրենակիցներ, երգն այն սնունդն է, որ օգնում է հայ մնալ հատկապես օտարափերում։ Գնահատենք այն մարդկանց, ովքեր պահպանում և սերնդեսերունդ փոխանցում են մեր ժողովրդական երգարվեստի նմուշները և հասցնում են մեր կարոտ սրտերին։ Այսօրվա համար այսքանը, ժողովրդական երգի ուղի Ամերիկայի Միացյալ Նահանգներից, թույլ տվեք ձեր սրտին ապրել այնպես, ինչպես պատվիրել է Աստված, միմիայն սիրով։ Մինչդեռ հանդիպում, առայժմ։